Հարգելի բարեկամներ, մասնագետ online-ը Շանթյուղի եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ բարև ձեզ, սիրելի կանայք, մարտի 9-ն է, ես թարմացնում եմ այն շնորհավորանքները, որոնք երեք այստեղից հենց հնչեցին, եւ ցանկանում եմ միշտ ձեզ մի բան, լինեք գեղեցիկ, խնամված ու թող ձեր կողքը լինի տղամարդ, որը ձեզ արժանի է։ Սիրով ներկայացնում եմ մեր հյուրին, Երևանի պետական բժշկական համալսարանի նյարդաբանության ամբիոնի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հովհանես Մանվելյանը։ Բժիշկ Մանվելյան, ես հետ ազոտել եմ բոլոր ռեյտինգները, որում դուք մասնակցել եք մեզ մոտ, և տեսել եմ, որ դուք շատ եք սիրված, չգիտեմ, չեմ կարա ասեմ, դեռ չեմ գտնում դրա պատասխանը, բայց ձեզ ասես հիպնոզացված են նայում մեր հեռուստադիտողները, չեմ ուզում հարցնեմ խի, դուք էլ եք բանը չգիտեք։ Ես ներողություն, ինձ թվում է ձեզ են շատ մեծ սիրով դիտում նայում, որովհետև տարիների ընթացքում դուք չեք փոխվում, մնում եք որպես շատ լավ կոնյակ ամենահետարքիրը, ամենագեղեցիկը և ամենագլխավոր արհեստավարժը։ Լավ, լավ, շնորհակալություն։ Այստեղ ես պետք է ասեմ, որ կան բազմաթիվ բժշկական հաղորդումներ, տեսեք, ամեն մի ծրագիրը ռեյտինգային ծրագիր ունի, չէ՞, ալիքը։ Սակայն չեմ կարծում, որ մեկը կարող է գլուխը գովալ ու ասի, որ ունի ձեր պես հաղորդում, ձեր պես պրոֆեսիոնալ, որովհետև խորհուրդը, երբ որ հնչում է այստեղ, նա իսկապես արժանի է և գին ունի։ Գովազդը և իրականությունը տարբեր են։ Ես միշտ համարել եմ, որ այսպիսի հաղորդման մեջ կարևորը հյուրն է, որովհետև հյուրն է եկել խորհուրդ տալու, միգուցե ես օգնում եմ հյուրին, որ նա ավելի, այսպես ասած, բացվի, ավելի արդյունավետ կարողանա մասնակցել հաղորդմանը, բայց տնենք շնորհակալություն իհարկե, որ դուք բարձր գնահատեցիք ինձ։ Բժիշկ Մանվելյան, մի կարևոր հարցով եմ ուզում մենք սկսենք, մենք ասում ենք կանայք թույլ սեռն են, տղամարդն ա ուժեղ սեռը, դուք եք ասում, դե ասում են այդպես կա, սլաբի պոլ թուվածա, հենց այդպես էլ ասել, դուք որպես նյարդաբան, ոչ թե ես ասում տղամարդ, ամեն մեկս մեր փորձը ունենք այդ հարցում, որպես նյարդաբան, առնչվելով տղամարդկանց և կանանց հետ, երբ որ նրանք ունեն նյարդաբանական խնդիրներ, այ մեզ թվում է, թե կինը թույլ է նյարդաբանական, ինքը լացկան է կարողա, ինքը այսպես ասած արագ է գրգռվում, ավելի արագ է շփոթվում, նեղվում, բայց որպես բժիշկ ասեք, իրականում ում նյարդային համակարգը կարելի ավելի ամուր դիմացկուն համարել։ Թույլ տվեք չհամաձայնվեմ ձեր հետ, որովհետև ուժեղ սեռը դա իհարկե կանայք է։ Հա։ Կանայք, որոնք ունեն ավելի լավ կազմակերպված նյարդային համակարգ, կանայք, որոնք արտադրում են էստրոգեններ, որոնք պաշտպանիչ են համարյաթե բոլոր օրգան համակարգների համար, կանայք, որոնք ամիսը մեկ փոխում են արյան կեսը, թարմացնում են կենսաբանաբարեն, ստանում են նոր հորմոններ, մենք դրանից զրկված ենք։ Ավելին ասեմ, տղամարդը որպես կենսաբանական էակ կամաց-կամաց վերանում է, մի հետաքրքիր հետազոտություն կա, այսպես եթե վերանում է, այն սերմի քանակը, որ այսօր համարում են և որակը բավարար հղիություն ստեղծելու համար, 100 տարի առաջ դա կհամարեին չբերի, անպտղաբերի, տեսեք, անգամ սերմի քանակն է պակասում, որակն է իջնում, իսկ օլիգոսպերմիա, կանայք մնում են նույնը, գեղեցկուհի, խելացի, և անգամ նայեք մեր աղջիկներին, նայեք փողոցում տղաներին, նայեք աղջիկներին, աղջիկները հիմա ձգտում են, կրթվում են, հասնում են, ցավոք սրտի նույնը չեն կարող ասել մեր երիտասարդ տղաների մասին։ Ձեր կարծիքով, բժիշկ Մանվելյան, դա ամբողջ աշխարհում է նկատվում, թե դուք դա նկատում եք ավելի շատ ես վերջերս մեզ մոտ, միգուցե մենք ինչ-որ բան պետք է անենք ձեր հետ, լավ չի, եթե տղաները այդքան դառնում են պասիվ անձգտում։ Գուցե է ֆեմինիզացիան իր գլխավոր դերը խաղաց և ամբողջ աշխարհում կանայք գնացին առաջ, 100 տարի առաջ կինը դա անխոսք, առանց իրավունքի, անիրավ ընտրելու, ընտրվելու, հիշում եք Ֆրեյդը, երբ որ հիստերիայից էր խոսում և այլ այդ բոլոր պատմությունները, դուրս էր գալի կինը անգամ իրավունք չուներ խոսել իր սեփական պահանջների, ցանկությունների մասին, իսկ հիմա փոխվել է ամեն ինչ, դարը փոխվել է և պահանջը դրվում և բարեբախտաբար… Ես շատ ընտանիքներում կինն է իրոք դառնում, նա ով բերում է տուն նյութական միջոցը, ճիշտ է։ Եվ որոշում կայացնում, այո, և դա հիմա մեր իրականությունն է, տեսեք, անգամ կան երկրներ, երբ որ կինը ծննդաբերում է, բայց դեկրետային արձակուրդ գնում է ամուսինը,
Երեխայի խնամքը կատարում է ամուսինը, այդպես էլ կա, այո։ Իհարկե Աստված մեր արասեմ է մոտենի ծնող համար մեկ, ծնող համար երկու, սակայն կանայք ուժեղ սեռն են իրականում։ Եվ կենդանաբանական աշխարհը նայեք, միշտ էլ իգական սեռն է լինում իշխողը, որոշում կայացնողը։ Միգուցե մենք մեր հոգեբանական այդ դիրքավորումը փոխենք բժիշկ, այսինքն մենք ուզում ենք լինենք ուժեղը, ուզում ենք լինենք որոշում կայացնողը, ուժեղն ու առողջը, որպեսզի։ Իսկ եթե մենք համակերպենք դրա հետ, ասենք դե որ եթե կենսաբանական այդպես է, կինը պետքա լինի, դե ուրեմն լսենք ինչ կասեն են, էլ անենք, մեր գործը կթեթևանա, չէ՞։ Մարդկությունը ախր մատրիարխատի միջով արդեն այդ փորձ ունի, չէ՞, որ անցել է։ Լավ չստացվեց։ Լավ չստացվեց, հա։ Այսինքն երևի այսպես, հաշվի առնելով կանանց կենսաբանական ուժը, բնության կողմից տված, կարողանանք դա պահպանենք, բայց համապատասխանենք դրան, ճիշտ է, լինենք դրան արժանի, ինչպես ես սկզբում ասացի։ Մի քանի հանգամանք է, առաջինը պետք է առողջ լինենք, որ կարողանանք այդ ամեն ինչը անել։ Դե ուրեմն առողջության մասին խոսենք, պաշտպանվելան, մի թեմա կա, որը այսպես ասած ինքը գտնվում է սահմանային, դա եթե ասենք ընկճում, ընկճախտ, դեպրեսիա, վատ տրամադրություն, ինչքան էլ դրա մասին խոսես, երևի չես կարողանա սպառես թեման, որովհետև անվերջ մենք տեսնում ենք մարդկանց, որոնք լրիվ ապաթիայի մեջ, որոնք ոչինչ չեն ուզում անեն, բայց ինչն է հետաքրքիր, երբ որ ուշադիր նայում ես այդ մարդուն, իր կենցաղ ամեն ինչը, չես գտնում պատճառը, ասում ես, օրինակ ինչի համար էլի, հիմա դա հիվանդություն ա, թե բնավորություն ա, թե լացկան ինչը լինելն ա, նվնվալ։ Խոսել ենք սրա մասին, որովհետև երևի այ ընկճախտը դառնում է ամենատարածված 21-րդ դարի հիվանդությունը։ Ցավոք սրտի այնքան շատ ենք ընկճախտից խոսում, դեպրեսիան, որ անգամ երեխան դպրոցից գալիս է, ասում է, այսօր ես դեպրեսիա ունեմ, այսինքն հերիք է մի կարճատև տրամադրության անկում, նա դա անվանում է դեպրեսիա, այսինքն մենք չափից շատ ենք օգտագործում դեպրեսիա բառը, անտեղի, բայց կա դեպրեսիա հոգեբուժական, որին մենք այսօր հույսով չենք առադառնում, այո, եւ կա դեպրեսիա բազմաթիվ սոմատիկ հիվանդությունների ժամանակ, որոնց մասին պատրաստ եմ այսօր խոսել, մանավանդ նյարդաբանական հիվանդությունները շատ հաճախ սկսում են դեպրեսիայով, դա առաջի աստիճանն է, այսինքն հիվանդությունը նոր է հայտ գալի։ Եվ եթե այս պահին սոմատիկ հիվանդությունը, նյարդաբանական հիվանդությունը մենք էֆեկտիվ բուժենք, ապա կարիք չենք ունենա դեպրեսիա բուժելու։ Բայց եթե հիվանդությունը խորանում է, հիվանդը մեկ բժշկից գնում է երկրորդի մոտ, երրորդի մոտ, չորրորդի մոտ, որոնք չեն հասկանում բնավ ինչն է պատճառը հիվանդության, արմատը որտեղ է, եւ սկսում են բուժել ընդհանրապես սիմպտոմներ, դեպրեսիան ավելի խորանալու է, ավելին ասեմ, հիվանդի մոտ զարգանալու է հիպոխոնդիկ նևրոզ, որ նա վստահ է, որ տարապում է այն հիվանդության, որի մասին բժիշկները գոյություն չունեն, եւ իր մոտ ցանկություն է առաջանալու, ոնց որ նա ինքը իր մեջ տեսնի, ինքնուրույն գտնի։ Մեկ-մեկ հիվանդը, որ գալիս է եւ ախտորոշում է ստանում, ասում եմ, քո մոտ կլաստերային գլխացավ է, ինքը ասում է, բժիշկ, ես ճիշտ ասած եկել եի այդ լսեմ, որտեղ ես ինքս իմ մոտ կթելեմ, ու պատմում այս բժշկի մոտ եղել այս, ու ոչ ոք չի բուժել ցավը, իսկ մի չմոռանանք, որ քրոնիկական, մշտական ցավը եւս դեպրեսիա է, դեպրեսիայի ժամանակ էլ ցավը տասնապատկվում է, այսինքն դուրս է գալի երկու համակցող անոթ, միտեղ ավելանում է դեպրեսիա, ուժեղանում է նյարդաբանական սիմպտոմատիկան, շատացած նյարդաբանական սիմպտոմատիկան, խորացնում է դեպրեսիա։ Եթե առանձնացնենք այդ դեպրեսիան, որը պատճառ ունի, ոչ թե հոգեբուժականն այդպեսի, ինքը ինչպես արտահայտվում, ինչպես օրինակ հենց մեր հերոստատիտողը, օրինակ լսելով մեզ կարող է հանկարծ իմանալ, որ իրեն մոտ այդ վիճակն է։ Միանշանակ առաջինը ցավային համախտանիշները, երբ որ հիվանդը գանգատվում է ցավից եւ չգիտի պատճառը որտեղից է գալի, կարծես թե ամեն ինչը հետազոտվել է, բայց նա լավ չի։ Գիշերվա քնի խանգարումը, գիշեր արթնանում է կամ չի կարողանում քնի, առավոտը վերականում բացարձակապես չհանգստացած։ Խիստ նվազում է հիվանդի աշխատանակությունը, հիվանդը մշտական հոգնած է, այ անգլերենում կա chronic fatigue syndrome, քրոնիկական հոգնածության համախտանիշ, ախտորոշում, որ իրականում հնարավոր է, դրվում է եւ պահանջում է բուժում։ Իջնում է սոցիալական ակտիվությունը, իջնում է ինիցիատիվան, այսինքն նախաձեռնություն չկա, հավես չկա մի բան անելու,
սեռականի մաստով պասիվություն, որտեղ ցանկություն չկա։ Եվ այդ ցանկությունը վերանում։ Այ դրանով միջալույս կարելի է տարբերակել, այստեղ խնդիրը գնում է դեպրեսիայի մասին, թե դեմենցիայի մասին։ Հա։ Տարեցները շատ հաճախ լինում են անտրամադիր։ Այո։ Եվ հասկանալ կոնտակտը սահմանափակ է, հարց տալիս է չի պատասխանում, եւ գլխավոր հարցը այստեղ լիբիդոյի մասին պետք է լինի։ Դեպրեսիվ մարդը պրակտիկորեն լիբիդո չունի։ Դեմենցիայով 80 տարեկան պապիկը կարող է այնպիսի լիբիդոյից խոսել, որ ոչ մի հնարավորություն չունի դառնալու տարբերակում։ Դու էլ ասա, հա, այդպես մի հատ անեկդոտ կա։ Դե, այդ անեկդոտները շատ են, ճիշտ ասած, բայց այդ անեկդոտները բոլորն էլ ունեն ինչ-որ մի փոքր ճշմարտություն։ Լավ, իսկ հիմա եկեք էսպես, որ նյարդաբանական հիվանդություններն են, որոնք եթե չեն բուժվում, եթե ուշադրություն չի դարձնում, իրենք ավենահաճախը կարան վերեն այդ վիճակին, որը մենք ասում ենք դեպրեսիա։ Միանշանակ առաջին բանը, որ պետք է ասեմ, դա ցավային համախտանիշն է։ Դա լինի մեջքի ցավ, գլխացավ, ցանկացած ցավ, երկարատև ցավը տասնապատկելու է ցավի զգացողությունը բերելու դեպրեսիայի։ Մարդ, որ առավոտյան վեր է կանում գլխացավով, ցերեկը շարունակում է գլխացավը, քնում է գլխացավով, նա կարող է ունենալ լավ տրամադրություն, իհարկե ոչ։ Մարդ, որ տարապում է մեջքի ցավից, որը չեն կարողանում օգնել իրեն բուժել, մշտական է լինելու անտրամադիր։ Բայց կան շատ սպեցիֆիկ նյարդաբանական հիվանդություններ, որոնք ևս դեպրեսիայով են պարտադիր ընթանում, ծրված սկլերոզ։ Ծրված սկլերոզ, երիտասարդների հիվանդություն, երբ որ առաջի ախտորոշումը պաստորեն այս մարդկանց համար ուղղակի մի ամբողջ աշխարհ է փլվում, նրանք կարդում են ինքնուրույն գրականություն, սովորաբար հարամաչելի գրականությունը, որը պետք է ասել միշտ չէ, որ ճիշտ է։ Առաջինը տեսնում են, որ զարգանալու է անաշխատոնակություն, լինելու են խնդիրներ սեփական անձի խնամքի հետ, եւ մտածում են, որ սա վերջի սկիզբն է, պարզ է դեպրեսիվ կլինեն։ Իրականում այդպես չէ։ Բացարձակապես ժամանակակից դեղորայքը, ժամանակի նախտորոշումը թույլ է տալի իսկապես շատ-շատ է փոխվել հիվանդության ընթացքը եւ արդյունքները։ Երկրորդ հիվանդությունը Պարկինսոն։ Այ երբ որ զարգանում է շարժողական խնդիրները, մարդ, որը մինչև այդ ակտիվ էր, միտքը տեղն էր, գաղափարը տեղն էր, հիմա չի կարողանում շարժվել, տեղից մինչև վեր կա, նա հասնի զուգարան, կարող է չհասցնել անգամ, պարզ է, նա պետք է վատրամադրություն ունենա։ Նույն Ալցհեյմերի հիվանդությունը, դեմենցիան, ի սկզբանե, երբ որ նոր է սկսվում, դեպրեսիայով է սկսվում, հիվանդը գիտակցում է, նա դարձել է մոռացկոտ, մոռացավ թորան անունը, շփոթվեց այսօր խանութում, նա դա գիտակցում է և հասկանում է, որ խնդիր ունի։ Իսկ երբ որ հիվանդությունը խորանում է, արդեն խիստ զարգացած ժամանակը շրջանում է, այդ հիվանդները բացարձակ դեպրեսիա չունեն, նրանք հակառակը երջանիկ են, ապրում են իրենց սեփական աշխարհում, իհարկե դեպրեսիան ունենում է խնամակալները։ Միշտ Մանվելյան, ես հիմա հասկացա, թե ինչի է վարկանիշը ձեր մասնակցության հաղորդումների շատ բարձր, որ կլանված լսում եմ, և անգամ մոռացա, որ պետք է գովազդի գնանք։ Հիմա պետք է մենք գնանք գովազդի։ Բոլորը, սիրելի բարեկամներ, մնացեք մեզ հետ, Միշտ Մանվելյանն է, և նա կբացի գաղտնիքները մեր նյարդային համակարգի առանձնահատկությունների։Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը շարունակում է մնալ մեծ էկրանին, Հայաստանում Միացյալ Նահանգներում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Շատ ոգևորիչ ֆիլմ է, շատ լավն է, շատ տպավորված ենք։ Տպավորությունը երում է։ Շատ հավանել ենք, շատ տպավորված ենք։ Տպավորություններս շատ վառ են, որովհետև սպասումներս էլ էին մեծ։ Անգամ ես լաց եղա։ Պրոֆեսիոնալ ֆիլմ։ Իրոք շատ պրոֆեսիոնալ էր ամեն ինչ արած։ Ազդեցիկ ֆիլմ էր։ Բավականին տպավորված եմ։ Շատ լավ կինո էր, բոլորին մաղթում, կանդիդեն անպայման։ Որոգայթ, մեր քաղաքի կինոթատրոններում։ Շարունակում ենք մասնագետ օնլայնը, տաղավարում է Երևանի պետական բժշկական համալսարանի նյարդաբանության ամբիոնի վարիչ, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հովհաննես Մանվելյանը։ Բժշկ Մանվելյան, մենք կանգնեցինք նրա վրա, որ այդպիսի վիճակները դեմենցիա և
նման բան է։ Բայց գիտեք ինչ, իմ մոտ տպավորություն ստեղծվեց, որ բացի ծրված սկլերոզից, որ դուք համոզեցիք, որ հիմա մոտեցումները այնքան են փոխվել, որ հուսահատվել պետ չի, թվում է թե բա ինչ անես, եթե իրոք էտ է դեմենցիա է կամ նման մի բան, դե ուրեմն դե լինի ինքճախտ, չլինի ինքճախտ, ինչ կամ ցավը, կամ ցավը, իհարկե ավելին ասեմ, ամիջական խնամք տանողների վիճակը խիստ դեպրեսիվ է լինում, լինի ծնողը, լինի կինը, լինի զավակը այդ հիվանդների, որովհետև նրանց համար ավելի ծանր է ապրումները, տեսնում են անդիդեգրադացիան, պայծառ մարդը, որին իրենք ճանաչում էին ակտիվ, ժիր, լավ մտքով, հիմա չի կարողանում սեփական կոշիկները կոչկել, չի կարողանում սեփական միտքը արտահայտել, և այդ դառնում են նրանք ավելի դեպրեսիվ, խնամողները։ Արտասահմանը կամ մի ուրիշ մոտեցում, որ այդ վերջի խնամքը անի օտար մարդ, ու դա երևի թե ճիշտ է, որովհետև երբ որ ամեն ինչ ավարտվում է, մարդիկ մոռանում են նրա պայծառ լինելը, այն կյանքի 70 տարին ինչպիսի մարդ է եղել, վերջի 3 տարին են հիշում, որ հիվանդ էր, և կար խնդիրներ, դժվար լուծվող, ցավոք սրտի։ Դա ինչ կախված է ազգի սոցիումից, մեր տրադիցիայից է կախված։ Մենք երևի չկարողանանք մեր հարազատին այդ պահին տալ ինչ-որ ուրիշի ձեռքը, չնայած հիմա որոշ փոփոխություններ կան, ոչ մի ավելան զանգ ունենք, եկեք ընդունենք, լսում ենք ձեզ։ Ալո, բարևձե՛ր։ Ես Աբժիշկ Մանվելյանը իր հեռախոսը կկպցնի։ Այո։ Բարևձե՛ր։ Ես բժշկին հարցում էի, իմ հայրիկին, հովարին, ֆակտից հետո իհարկե սենտավորեցին, ուրեմն մենք խնդիրների առաջ ենք կանգնել, անընդհատ վախերում։ Խնդրում եմ, մի անգամ էլ ասեք, հա։ Իմ հայրիկին հունվարին ինֆարկտ տարավ։ Այո։ Սենտավորեցին։ Դրանից հետո անընդհատ վախենում է, որ կկրթվի, թավեր ունի նորից, ու ոնց որ լիարժեք մարդ չլինի, դրանից դա ինչ ոնց ծավալ կօգնել։ Ահա, ճիշտ Մանվելյան, տեսեք, հասել ենք նրան, որ մարդուն, որը միգուցե նախորդ տարիներին չկարողանային անգամ փրկեին, տեղադրում են ինչ-որ սարկ, բացում են իր զարկերակը և նա ապրում է լիարժեք։ Ես շատերին գիտեմ, որ բացարձակ իրանց կենցաղը չի փոխվել, բայց իրա մեջ բնակվել է վախը, վախը մտել է մեջը, քանի որ ինքը ինֆարկտի պահով անցավ, այդ սրտի կանգնելը, որ ես հիմա կմեռնեմ, այդ ինչ վիճակ է, դա ո՞նց է կոչվում։ Դա շատ ազնիվ է, որովհետև դա այդ սոմատիկ փորձը, որը անցել է մարդը, և վախը ապրել։ Բայց իրան ասեցին, լավ ես ամենից։ Այո, ասեցինք, սակայն նա ունեցավ այդ փորձը։ Հա։ Եվ առաջինը պետք է հստակ հետազոտվել այն բոլոր պատճառները բացառելու, ինչի է զարգացել այդ հիվանդությունը, նույն ինֆարկտը, սկսած անոթային, խոլեստերինը, հոմոցիստեինը, սաթերիտմի խանգարումը, որպեսզի այդ բեռը թևերից ուսերից իջացնել։ Այդ դեպքում ասել այդպես, դրանից առաջ դու ծխում էիր, դու չէիր հետևում սննդին, ծխելու մասին։ Ահա։ Չեմ հոգնի ամեն անգամ ասել ծխելու վնասի մասին, որտեղ մեր ազգաբնակչությունը մինչ հիմա համարվում է ամենածխողը աշխարհում, մենք հակառեկորդ ունենք, դա սարսափելի բան է, տեսեք երիտասարդները են ծխում, կանաչել են ծխում, մեզից առաջ ընդնող կա, բայց չեմ ասի, որ մենք դարել ենք օրինակելի ազգերի մեջ։ Ղրղստանը, Ղազախստանը, հիմա հետո մենք, առաջ մենք ենք առաջտեղում, և այդ ֆակտորները, որոնք կարող են նպաստել ինֆարկտի հանելով, սակայն մարդ հոգեբանական ծանր ապրում է ունեցել, և ինֆարկտից հետո, ինսուլտից հետո զարգանում են դեպրեսիաներ, իրականում սոմատիկ բնույթի, որոնք ևս պահանջում են բժշկական կոռեկցիա, այ գրագետ նյարդաբանը, հոգեբանը, հոգեբուժը պարտադիր պետք է իրենց հետ խոսի և գնահատի, արդյոք կարիք կա այստեղ դեղորայքային միջամտության, թե չէ, որովհետև ընկճախտը ավելի վատ է ազդելու կյանքի որակի վրա, քան թե բուն սոմատիկ հիվանդությունը, այսինքն ինֆարկտը, որը չզարգացավ, չսպանեց, թույլ տվեց մարդ վերականգնվի, վերադառնա սոցիում, վերեց երկրորդ խնդիրին, ընկճախտին, որը այդ սոցիումից այս մարդուն հետ է բերելու։ Այդ դրա համար գուցե այստեղ պետք է դեխնել, որպեսզի հաղթահարել։ Ճիշտ Մանվելյան, ես որպես կլինիկական ղեկավար, իհարկե տեղյակ եմ, որ վերջի ժամանակներում հեղափոխական
փոփոխությունները եղան, որովհետև ինչ է դեպրեսիա, օրինակ ոնց դեղ նշանակես, էլի թվում է թե մի վիճակ է, որը ոչ կարմրած է, ոչ ջերմություն է, ոչ ճնշում է, այլ այդպիսի մի բան, էլի ես կուզենայի մի երկու բառ ասեինք, որ մենք հիմա ունենք բավականին հետաքրքիր միջոց, սա ստիմուլատորն է։ Ես էլ եթե թույլտակ ասեմ, որ խոսքը գնում է սերոտոնինի վերականգնման մասին։ Սերոտոնինը մեր ուղեղի երջանկության հորմոնն է, և դեպրեսիայի պատճառը սերոտոնինի պակասն է։ Ահա, կթանք, կթանք։ Եվ այդ սերոտոնինը մեզ պետք է վերադարձնել մշտական։ Մյութ ենք կթնում։ Ես էլ։ Եվ սերոտոնինը, երբ որ պակասում է մեր ուղեղում, այս զարգանում է այդ վիճակը։ Սերոտոնինի ռեցեպտորները բազմաթիվ են, ուղեղի ցանկացած մասում նրանք կան։ Արտադրողները հստակ տեղ վայրեր ունեն ուղեղում, որտեղ արտադրվում է։ Ու երբ որ սերոտոնինը սկսում է պակասել, զարգանում է այս վիճակը։ Իհարկե կհիշեք, կար մի հատ մինչև հիմա էլ նշանակվում է ամիտրիպցիլին դեղամիջոց կար։ Դե հակադեպրեսանտ, այսպես ենք ասում մենք նրան, չէ՞։ Տրիցիկլիկ հակադեպրեսանտ, ամենահաներից մեկը, որ 100 տարի առաջ, երբ որ հայտնաբերվեց, նա մեծ օգնություն էր հաղթահարելու համար, բայց այսօրվա նույն ամիտրիպցիլին ավելի շատ հակացումներ ունի և կիրառման այս համանապակումներ ունի։ Նա ուղղակի ոնց որ այսպես ասած ճնշում էր ամբողջը, չէ՞, հետնել դեպրեսիան, հետնել ոչ դեպրեսիան, հետնել ուրախությունը, ամեն ինչ, ամեն ինչ, քաշեր ավելացնում, օրտոստատիկ ռեֆլեքսներ, պատկերացեք, տարեցը վեր եկանում, ճնշումը կսում է, չաղանում են, քաշ են հավաքում, այսինքն նա ավելի բարդ է վեգետատիվ տանելությունը։ Եվ կան այս խմբի դեղորայք, որոնք ստիմուլատորն ավելացնում են, իհարկե, բայց պետք է ասել, որ ամեն անգամ դեղի ընտրությունը պետք է անի բժիշկը։ Իհարկե։ Եվ դեղ ունի իր ժամանակը կիրառման։ Խոսքը եթե այս դեղամիջոցի մասին է, նա զարթնացնող դեղ է, տրամադրություն տվող դեղ է։ Այ, եթե այս դեղը նշանակում ես քնելուց առաջ, հիվանդը չի քնում։ Նա գիշերը ստանում է ուղեղին էներգիա, անիմաստ բան է ստացում, դրա համար պետք է հարգել բոլոր նշանակման ժամը, վայրը, քանակը, ցուցումը, հակացուցումը։ Նույն հիվանդը, որ ստացել է ամիտրիպցիլին, նա չի կարելի միաժամանակ նշանակել այս դեղը, և առնվազն պետք է երկու շաբաթ ժամանակ անցնի, որ նշանակվի։ Մեր մոտ ունենք այդ փորձը, տեսնում ենք, որ բժիշկները նշանակում են, ուղղակի մի դեղից անցնում են մյուսին շատ հեշտ։ Զանգ ունենք, եկեք ստանանք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Ճիշտ, ես եթե չեմ սխալվում, դեղամիջոցը ստիմուլատորներ, որի մասին խոսքը գնում էր։ Հա։ Եվ ես արդեն 3 ամիս է բժշկին դիմելուց հետո ընդունում եմ այդ դեղամիջոցը։ Ճիշտնասած դիմել եմ բժշկին անտրամադիտ դիմելու գանգատներով, քնի խանգարումներ ունեի, անհանգիստ էի, տենց ու նշանակվել է ստիմուլատորը, հենց ասում եմ, որ թեման շատ ակտուալ է պահի։ Ուզում եմ ուղղակի ճշտել, 3 ամիս է խմում եմ, ինչքան դեռևս պետք է խմեմ և առհասարակ պետք է շարունակեմ, թե բավարար է։ Շնորհակալություն հարցի համար։ Ճիշտ Մամվելյան, մենք գիտենք, որ երբեմն մարդը, եթե օրինակ ասենք, թե ունի ճնշում և նա հիպերտոնիկ է, նա պետք է միշտ ընդունի դեղը, ծմահ պետք է ընդունի, պարտադիր, բայց դա չի վերաբերվում բոլոր տեսակի դեղերին, դրա համար մարդը ճիշտ հարց է տալիս, ես սիմուլատորը ես ինչա պետք է ամբողջ կյանքս խմեմ, թե դա կուրսերով է լինելու, թե ես կբուժվեմ և կլնեմ կենսուրախ պատանուն նման։ Պետք է ասել խոսացողի ձայնը, տիկնոջը շնորհավորենք, ոնց որ թե արդեն լավ է, որովհետև շատ աշխուժ է հաճելի լսել։ Նա արդեն պատրաստվում է չխմի, չէ՞, այսինքն լավ է։ Եվ ճիշտ ասած, ամեն տեսակի դեպրեսիայի, հիվանդի համար ընտրել դեղամիջոցը, ինձ թվում է դա բժշկի ամենամեծ արհեստավարժությունն է։ Ուղղակի որպես բանալին կողպեքին պետք է համապատասխանի, դեղամիջոցը պետք է դեպրեսիայի բանալին լինի։ Եթե սովորաբար ամբողջ աշխարհում խորհուրդ է տրվում առնվազն կես տարի դեղ խմելը, և ինչի կես տարի, կարող է հենց մի ամսվա մեջ ընթացքում սերոտոնինի քանակը վերականգնվի և վերջ, լավ է, սակայն պետք է հիվանդին համոզել, որ այդ ժամանակա շրջանը գոնե կես տարին խմվի, վերականգնենք այն աստիճանի, որ կարիքը չլինի,
որտեղ կյանքը ցույց է տալի, որ հիվանդները, որոնք շատ հեշտությամբ են դուրս գալի դեպրեսիայից, այդ բացասական փորձ ունենալով շատ հեշտ էլ վերադառնում են։ Հետո միշտ Եվ հիվանդների 1/3-ը, այո, 5 տարվա մեջ էլի ունենում է դեպրեսիա։ Նայեք, եթե մարդը, դու ոնց որոշեցինք, խոսում ենք այն դեպրեսիաների մասին, որոնք ունեն լուրջ պատճառ, սոմատիկ, եւ սոմատիկը ոնց որ թե բուժվեց, հետքային ռեակցիան մնաց, բայց չէ որ ինքը պետք է համոզվի, որ իր մոտ, օրինակ, վերցնենք այն պացիենտին, որը ստենտ էին դրել։ Ինքը հլվոր չի համոզվել, որ ինքը էլ հիվանդ չի, իրան չի սպառնում, ինքը կարճ ժամանակ է ստիմուլատորն ընդունի, իրան թվա թե ոնց որ լավ է, բայց ինքը դեռ չի համոզվել, որ իր մոտ այդ վիճակը հետ չի գա։ Ուրեմն ինքը պետք է բավականին ընդունի 6 ամսվա մեջ ինքը կտեսնի, որ էլ պահ եղավ, որ ծանրություն բարձրացրեց, ոչ մի բան, հետը չեղավ, վազեց, չեղավ, մի ուրիշ դժվար վիճակի մեջ նրա սեռական կյանքը։ Այո, վերականգնվեց նրա ամենօրյա գործունեությունը, չէ՞, որ հիվանդի համար դա գլխավոր ցուցանիշներն են, ինչպես է նա իրեն զգում, իր լավը զգալը, անգլերեն well-being-ը, կախված է մի քանի դոմեններից, և այս նույն դեղը ևս դրական ազդում է սեռական ակտիվության վրա, առանձին, որպես կողմնակի էֆեկտներից մեկը, երկարացնելով սահմանաժայթման ժամանակը, Եվ բավականին շատ ուրոլոգներ նշանակում են, հաշվի առնելով այս էֆեկտի ևս։ Բայց երևի դա պետք է լինի երկուսն իրար հետ։ Եվ պետք է լինի երևի թե իհարկե ուղղված լինեն և ցուցում ունենալ։ Առանց ցուցումի ընդհանուր դեպրեսիայի նշանակել… Մենք ասում ենք նրա համար, որ մեր հաղորդումը լսելով, նայելով, մարդիկ չմտածեն, որ իրանք կթանրությունը… Կամ հիպերակտիվ միզապարկ, երբ որ օրվա մեջ հիվանդը պարտադիր պետք է 7-10-20 անգամ հասցնի զուգարան։ Եվ դա դառնում է իր համար լուրջ խնդիր, ինքը չի պլանավորում հեռու տեղ գնալ, ինքը չի պլանավորում… Կամ էլ մի տեղ գնալուց պետք է լոգիստիկան ունենա զուգարանների տեղակայումը, ոնց պետք է անի։ Եվ գիտեք, ինձ մոտ կարող է… Բոլորը հաշվում են իր գնալը, չէ՝ 100%։ Իրան տենց է թվում։ Եվ ավելի վատ բան, կարող է չհասցնել, և այդ իր ամիզապահությունը դառնա իրական ամիզապահություն, հիպերակտիվ միզապարկը։ Այս կարգի դեղորայքը, սերտրալինը, ևս նպաստում է դրանց կարգավորման։ Այսինքն բավականին լավ է դա։ Մի հատ զանգ ընդունենք։ Լսենք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Նախ ուզում եմ ողջունել ձեր հյուրին։ Մենք էլ ձեզ շնորհավորում ենք։ Մարտի 9-ն է։ Այսօր մենակ կանայք են զանգը հարում։ Ես ռայոնից եմ զանգում, ինձ գլխացավեր ունեի մոտավորապես 2 ամիս առաջ, բժիշկն ինձ հակադեպրեսանտ նշանակեց, բայց ես չունեի դեպրեսիա կամ, չգիտեմ ինչի է նշանակել, գլխացավերը շատ մշտապես են լինում, անընդհատ… Անցյալ կյանքից էր բժիշկը երևի եկել, հա, հետո, ասեք… Ու բժիշկը ինձ նշանակեց հակադեպրեսանտ, բայց չհասկացա ինչի գլխացավի կապը դեպրեսիայի հետ, ինչ թվում է ես դեպրեսիա չունեմ։ Իսկ գլխացավեր հիմա ունեք, թե անցել են։ Գլխացավերը անցել է։ Դե միգուցե ճիշտ է արել, ուրեմն, որ նշանակել է Պիշտ Մանվելյան։ Դե գիտեք ինչ, գլխացավը, այ եթե եկել է խոսքը դրա մասին, մի հատ գլխացավի մասին առանձին մի հատ խնդրում եմ մեզ պատմեք, էլի, դա Յոր հավիդեք, հաճիքով գամ, գլխացավից խոսենք։ Չէ, մի հատ շատ կարճ էլի, գլխացավ բոլորը ունենում են, բայց երբ է պետք արդեն լինել զգուշ, երբ պետք է լինել աչալուրջ, համարել, որ այդ գլխացավը ոչ թե ուղակի սենց էպիզոդիկ մի վիճակ էր, այլ… Գրեթե չկա մարդ, որ կյանքում չունենա գոնե մի անգամ գլխացավ կամ մեջքի ցավ, ամենաշատ տարածված ցավերն են։ Կա վտանգավոր գլխացավ, երկրորդային գլխացավ, ուռուզ, կարունազեղում, Եվ կա առաջնային գլխացավ, որպես ինքնուրույն հիվանդություն։ Եթե խոսքը գնում է առաջնային գլխացավի մասին, ապա դրանք հայտնի են, մեկը ամենատարածվածը, մոտ 80%-ը լարվածության տիպի գլխացավն է։ Լարվածության տիպի գլխացավը սեղմող, մշտական, հասալուց պայթում է… Դա միգրենը չի։ Ցավոք սրտի բժիշկների երևի թե 90%-ը ախտորոշում է միգրեն, և տալով սումատրիպտան, չհասնելով արդյունքի, ասում է, դու գնա հակադեպրեսանտ խմի։
չեմ կարողանում բուժել։ Լարվածության տիպիկ գլխացավը բուժվում է միոր ռելաքսանտներով։ Պրիմիտիվ միոր ռելաքսանտները ամենազորեղն է լինում, բայց եթե այս ցավը արդեն տևում է տարիներ, եթե այս ցավը բերել է նրա, բայց դուք չասացիք ամենակարևոր խումբը դեղերի, տարբեր տեսակի ալգինները, հազարավոր ալգիններ, որոնք կան, մարդիկ տանը ունեն, գլուխը ցաված խմեցի ինչ-որ մի ալգին։ Եվ դառնում է աբուզուսային գլխացավ, որովհետև այսօր 1 ալգին, վաղը 2 ալգին, վաղը 10 ալգին, 20 ալգին եւ իրականում գլխացավ ավելի ուժը։ Ստամոքսի խոց որպես սալիցիլատների կողմից առաջացած շարքերից նվազագույնը։ Ցավը դառնում է ուղակի անտանելի եւ ամբուժելի հիվանդի կարծիքով։ Դրա համար նա բռերով դեղ է խմում։ Այդ բռերով դեղ խմելը պետք է հակադեպրեսանտ խմի մի դեղ, որ կարողանա վստահի։ Մի բժշկից փոխում է մյուս բժշկի, մյուսի, մյուսին։ Հաջորդը՝ միգրեն։ Միգրենը դա հեմիկրանիան է, գլխի կեսն է ցավում։ Միգրենը դասական է, նա ունի շատ տիպիկ կլինիկական պատկեր եւ բժիշկը կարող է եւ սովորաբար ճիշտ ախտորոշել։ Միգրենը պարտադիր պետք է ունի գլխացավ, ունի միգրենով հիվանդը պետք է ունենա գլխացավ։ Ցավը պետք է սովորաբար գանգի մի կեսում լինի, նա կամած կամած զարգանալու բնույթ ունի։ Վերջը պետք է բերի անտանելի, երբ որ լուսավախություն է զարգանում, ձայնավախություն է զարգանում, կամ մարդիկ, որ ունենում են աուրա, այսինքն նախաբաններ, որ նա կարող է ճիշտ ասել։ Կամ մարդ, որ ունի մշտական լարվածության տիպի գլխացավ եւ միգրեն։ Եվ սովորաբար վեգետատիվ ռեակցիաների պատճառով, արդեն մեր ուղեղի ռեակցիաներից ելնելով առաջանում է սրխառնոց եւ հանգստացումը գալիս է փսխումից հետո։ Փսխումը կարող է լինել բազմակի։ Այդ դա միգրենն է։ Եվ կա վերջի առաջնային գլխացավի տիպիկ ներկայացուցիչը կլաստերային, հանջային գլխացավը։ Ուղղակի ամոթ է ասել, որ մեր բժիշկները չեն կարողանում ախտորոշել կլաստերային գլխացավ։ Այն ցավը, որ գիշեր հիվանդին զարթնացնում է, սեղմում է բռունցքի մեջ, բռունցքի պես հավաքելով իմ կամքի ուժը, եւս ուզում եմ ասեմ, որ գովազդ է, չեմ կարող ոչ, գովազդը հաղթում ամեն ինչ, անգամ գլխացավը, սիրելի բարեկամներ, մի անգամ էլ ընդհանրենք եւ կշարունակենք, տեսեք մենք չենք կարողանում կանգնել։ Որոգայթ, հայկական գեղարվեստական ֆիլմ հոլիվուդյան կանոններով։ Որոգայթ գեղարվեստական ֆիլմը շարունակում է մնալ մեծ էկրանին։ Հայաստանում Միացյալ Նահանգներում։ Նոր խոսք, նոր դեմքեր, նոր ընկալում։ Շատ ոգևորիչ ֆիլմ է, շատ լավն է, շատ տպավորված ենք։ Տպավորությունը երում է։ Շատ հավանել ենք, շատ տպավորված ենք։ Տպավորություններս շատ վառ են, որովհետև սպասումներս էլ էին մեծ։ Անկամ ես լաց եղա։ Պրոֆեսիոնալ ֆիլմ։ Իրոք շատ պրոֆեսիոնալ էր ամեն ինչ արած։ Ազդեցիկ ֆիլմ էր։ Բավականին տպավորված եմ։ Շատ լավ կինո էր, բոլորին մաղթում, կանդիդեն անպայման։ Որոգայթ, մեր քաղաքի կինոթատրոններում։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մասնագետ on-line-ը կլաստերային գլխացավերը, որոնք մի քիչ իմ համար նորություն են, ձեզ ասեմ, նորություն են։ Բայց հայտնի են բժշկությանը։ Հայտնի են։ Գիշեր արթնացնող գլխացավ։ Այսպես կոչված զարթուցիչային գլխացավ։ Հիվանդը քնում է ժամը 2-ին զարթում է ցավից։ Ցավը կարող է լինել կլաստեր, դա նշանակում է ինչ որ մի սահմանա, ահա, հնջային գլխացավ։ Սովորաբար գարուն, աշուն։ Այ հիմա իսկական սեզոննա կլաստերային գլխացավերի սկզբի։ Վեգետատիվ ռեակցիաները ուղղակի շատ արտահայտիչ են։ Աչքի խորքում ցավ, հորներ ռեամախտանի, աչքը նեղանում է, ակնակապիչը սեղմված է, փոքր է, քիթը փակ է, ցավը սարսափելի է։ Հիվանդները անգամ սուիցիդի են դիմում այս ցավի պատճառով։ Ճիշտ ախտորոշենք, եւ ճիշտ ախտորոշումը ընդամենը ճիշտ անամնես հավաքելն է։ Ցավի ընթացքում մի հատ կարելի է լիդոկայինի սփրեյ լինել ինտրանազալ Երևանի պետական բժշկական համալսարանի նյարդաբանության ամբիոնի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Մավելյան բազմաթիվ տաղանդավոր լինել ու նոր տաղանդավոր աշակերտներ ունեմ, որոնք պարկասով աշխատում են ամենտեղ, եւ նույն կլաստերով հիվանդը նա վստահ է, որ ոչ մի բան իրան չի օգնելու, որ նա բուժում չկա եւ նա ուղղակի դա պատիժ է, որ պետք է թերապի։ Այդ հիվանդին միայն դեղորայքով
առանց հակադեպրեսանտի դժվար կլինի բուժել։ Նա արդեն թերահավատը պետք է։ Բայց իհարկե, որտեղ նա արդեն տեսել է ես, որտեղ սկզբից ես նույնը իր 10-րդ բժիշկը կամ 20-րդ, որին ինքը արդեն բավական իհարկե չի վստահում, նա ունի բացասական փորձը։ Եվ գալիս է ոնց որ թե այդ վերջի բարեկամին լավություն անելով դե դրան էլ լսենք։ Եվ պատրաստ չի առողջանալ։ Եկեք զանգտավողին էլ լսենք, էլի լսում ենք ձեզ։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեր մարտի 8-ն էլ շնորհավոր։ Շնորհակալություն։ Լսում ենք ձեզ։ Ինչն ասած, ես միշտ կասկածում էի, որ կարող են օնլայն հաղորդմանը ընդգնել։ Հա։ Ողջունում եմ մեր պրոֆեսոր Մավելյանին, որովհետև իրեն շատ դժվարությամբ ստացում, որ ես ընդգնեմ որպես հիվանդ։ Ինչն ասած, ինձ մոտ ես կարծում եմ, որ ինձ մոտ դեպրեսիա է, ու ասում են, որ այդ դեպրեսիան ընդհանուր արմատությունն է, թե ոչ։ Խնդրում եմ, թող իմ հարցին պատասխանի մեր հարգելի պրոֆեսորը, ես պետք է ընդմիշտ պետք է միշտ տեղի խմեմ, թե ինչ անեմ։ Քանի տարեկան եք, տիկին ջան։ Ես 35 տարեկան եմ։ Ընդհանրապես, ի՞նչ խնդիր ունեք, երեխաներ, ամուսին։ Ունեմ երեխաներ, ունեմ ամուսիններ, ունեմ, բայց ամուսինը պես տեղ չի։ Լավ, լավ, տիկին, դուք մի հուզվեք։ Միշտեք այսպես ընկճված։ Մի հուզվեք։ Ինչ Մանվելյան, տեսեք, ինչ որ բաներ է գումարվել էստեղ։ Մենք չենք կարող հեռուստացույցով իմանալ ինքը սոմատիկ ինչ որ պատճառ ունի, թե չէ։ Ասես 35 տարեկան ձայնը հնչում էր ոնց որ չնեղանան, իհարկե տարեց, իհարկե, ու երևում է, որ տանջված կին է զանգահարել։ Տեսեք, ամուսինն էլ այստեղ չի, այսինքն ու շատ խնդիրներ է ասում, էլի։ Եթե այստեղ չի, ուրեմն արտագնաց աշխատանքի է, ընտանիքը դժվար է պահել եւ այլ եւ այլ, այսինքն սոցիալական խնդիրները ավելացան։ Բժիշկ գնալու մոտ խնդիրը դառնում է արդեն խնդիր, որովհետեւ ամուսինը այստեղ չի եւ երևի թե որպես բարեկիշտ, բարեկերպ հայկին չի կարող առանց ամուսնու գնալ բժշկի, ինչ կասեն հարևանները։ Ինչի՞ տենց բան կա։ Բայց իհարկե մեր կանայք անպայման ամուսնու այդ պատվությունը պետք է կամ էլ եղբոր հետ։ Հա։ Եթե 50 տարեկան կին իր հոր հետ է գալի մոտ։ Ես կարծում եմ, թե բավականին առաջադիմել են արդեն մեր կանայք։ Դրամար ուժը սարկան կանայք են, մենք չենք։ Դրամասը կուսած։ Ես հասկանում եմ, որ կինը, որը զանգեց, երևի նա ինչ-որ խնդիրներ ունի, որ ինքը չի դիմել բժշկին։ Եվ գուցե, եւ իր ձայնից ելնելով, այստեղ սոցիալական խնդիրը, որը բերում է ոչ սոմատիկ դեպրեսիային, այլ իսկական դեպրեսիային։ Եվ այս դեպքում, եթե բժիշկը գտել է, որ նա պետք է խմի հակադեպրեսան, եւ 3 ամիս է դեղը խմում է եւ արդյունքը, տեսնում եք, առնվազն դեռ լավը չէ, ապա պետք է առաջարկեմ կամ փոխվի դեղը, իսկ որ առաջարկեն գածես մոտ, կամ փոխվի բժիշկը։ Այդ տեսեք, բժշկանը մենք հեռախոսը համարը տալիս ենք ձեր ցիտրերում, որը ձեր քաղաքային համարն է։ Ես խնդրում եմ, ցիլիտիկին եղեք ավելի համառ, որովհետև Ժուշ Մանվելյանը եւ դասախոսություններ է կարդում եւ հիվանդներ է ընդունում, շրջայից է կատարում բաժանմունքում, մի քիչ եղեք ավելի համառ, կգա այն պահը, երբ որ հեռախոսը կվերցնի կամ բժիշկը կամ դուք ունեք բազմաթիվ ասպիրանտներ, օգնականներ եւ կհայտնվեք իրեն մոտ։ Ինձ թվում է դա այդ հարցի լավագույն լուծումն է, որովհետեւ ես ինչպես հասկացա, միշտ չի, որ բժիշկները այդքան լավ տիրապետում են այս հարցերը, դուք ասեցիք, որ կլաստերային գլխացավը շատերը չեն տարբերում, չեն կարողանում դա ախտորոշել։ Եվ ընդհանրապես, ասում եմ, բուժումը նշանակվում է ոչ համապատասխան, նույն հակադեպրեսանտն էլ, եթե նշանակվում է քնի խանգարման ժամանակ, քնելուց առաջ, այս որի մասին խոսեցինք, ապա ներեղություն, մենք փչացնում ենք էֆեկտիվությունը, մենք չենք ստանա այն արդյունքը, որը ակնկալում ենք, այսինքն գրագետ բժիշկը պետք է համապատասխան հիվանդին, համապատասխան դեղը ընտրի եւ նշանակի։ Բուժի հիվանդին, այլ ոչ թե հիվանդությունը, ճիշտ եք ասում, մենք էլի ասում ենք, ասել ենք գլխավոր բժշկության principle, իհարկե։ Իհարկե։ Ժուշ Մամելյան, երևի արդեն պետք է մենք մի քիչ ամփոփենք, զանգ ունենք, լսում ենք։ Ալո։ Օ, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես էսպիսի հարց ունեմ, ինձ մոտ հաճախ է լինում տրամադրության անկում։ Տրամադրության անկում։ Այո։ Դա դեպրեսիա է։ Ընդհանրապես տրամադրության անկում։
Ինչքան ժամանակ։ Այսինքն կարող է դա սկիզբն է դեպրեսիայի, բժիշկ, խոսես մի անգամի չի ժամանակա օրնակ դա։ Ես երևի թե մի քանի ամիս ու առանց պատճառ, ասում եմ, որ ինչ-որ բանի գոհք եմ, անընդհատ ինչ-որ բան չի գոհացնում, բայց կոնկրետ պատճառ չկա, անընդհատ տրամադրությունը վատ։ Իսկ դուք մեղավոր զգում եք դրա համար ձեզ։ Մեղավոր չէ, երևի որտեղ կոնկրետ պատճառը դրեց ունեմ, ուղղակի տրամադրություն ոչ մի բան չի ուրախացնում։ Հասկացա, իսկ դուք մեղքի զգացմունք ունեք, որ երեխան գերազանցիկ սովորում է, դուք հաճույք չեք ստանում դրանից եւ այլ եւ այլ, թե հանգիստ եք վերաբերվում։ Չէ, հանգիստ չեմ վերաբերվում։ Բարի, լավ, խոսենք։ Միշտ Մամվելյան, ես ենթադրություն անեմ, սերոտոնինի մասին երբ որ խոսեցինք, չի բացառվում, որ կան մարդիկ, որոնց մոտ այդ սերոտոնինի արտադրությունը, արկայությունը եւ խտությունը այդ ուղեղի հյուսվածքի մեջ ոչ հավասար է եւ մեկի մոտ կարող է բավարար երան, ուրախ, մարդ, զվարթ, չէ՞ լինում է որ, հա, իսկ կա որ ինքը, այսպես ասած, դժգոհության համար իրան շատ քիչ բան է պետք։ Օրինակ ես գիտեմ այդպիսի մարդկանց, որոնք թվում է թե ամեն ինչ լավ է, լավ բան եղավ իրանց կյանքում, հենց հիմա շատ լավ բան եղավ, ինքը սենց մի հատ կժպտա թեթև, հետո կասի, բայց այն բանը ափսոս որ չեղավ էլի, այ մարդ էսա եղել, արդեն լավ է, դու ուրախացի, ինքը ոնց որ հատուկ փնտրի, ինչի վրա մի հատ դժգոհի։ Դա մեր ազգին բնորոշ է ծավալ։ Երևի մեր դառը պատմական փորձը վերել է նրա, որ ուշադիր լինենք, շատ շատ զգոն, շատ չթուլանանք, այսպես ասած, զգոն, ձեր ասած զգոնությունը ցույց են տալի այնտեղ, որտեղ չկա սպառնալիք եւ վտա։ Եվ բացարձակապես մոռանում են սեփական անձնապաշտպանության մասին այն տեղերում, որտեղ դա անհրաժեշտ է։ Ըստ ինձ, տիկնոջ մոտ իհարկե կա տրամադրության անկում, բայց սա դեպրեսիա չի։ Դեպրեսիայի ժամանակ շատ հաճախ լինում է մեղքի զգացմունք։ Ահա։ Այ բեկի հարցաշարը, որ իմիջալոց ծակումով ռուսաստանցի հրեա Ամերիկայում բեկի հարցաշարը փորի ստեղծվեց, մի քանի անգամ էլ վերադասավորվեց, վերադիտվեց, բազմաթիվ հարցեր ունի, այսինքն այն բժիշկը, որը ընդհանրապես զրուցի մեջ դժվարանում է ախտորոշել դեպրեսիա կա թե չկա, բեկի սանդղակը վերցնում է, սկսում է հարցեր տալ ու գնահատում է, այո, ոչ, այո, ոչ, հետո գումարները հավաքելով, ընդհանուր բալերի գումարը, ասում է, հավանաբար է դեպրեսիա կա կամ հավանաբար է չկա։ Այստիկն ու եթե այդ հարցաշարը տանք, երևի թե դեպրեսիա չի լինելու։ Դիստիմիկ, այսինքն անտրամադիր լինելը կարող է պատճառ ունենա իրականում տրամաբանական վատ եղանակ, վատ ինքնազգացողություն, ընտանիքում խնդիր, եւ այս դեպքերում հեչ պարտադիր չի, որ մարդը սկսի հակադեպրեսանտ խմի։ Այս չարաշահումը հակադեպրեսանտներով կբերի մի օր մի բանի, ինչ որ մենք ունենք հակաբիոտիկների հետ, զարգացում ենք շտամեր միկրոբների, որոնց վրա բացարձակ ոչ մի բան չի ազդում, նույնն էլ դեպրեսիան կընդունի այնպիսի մի ձև, որ հետո բացարձակ ոչ մի բան չի ազդի։ Դրա համար գուցե պետք է խորհուրդ տալ։ Գիտեք, ամենալավ բանը դեպրեսիան հաղթահարելու արևի լույսն է, վիտամին D։ Մեր փորձուց է տալի, որ խայտառակ ցածր է բոլորի մոտ վիտամին D-ի, խոստովան եմ, իմ մոտ էլ է ցածր վիտամին D-ի քանակը։ Ստուգվեք վիտամին D-ի համար։ Շատ եղեք արևի տակ։ Ահա։ Պաշտպանելով իհարկե, ուլտրաֆիոլետն էլ ճշտամի է, բայց արևի լույսը անհրաժեշտ է։ Առողջ ապրելակերպը, առողջ ապրելակերպը նշանակում է ռեժիմով քնել, ռեժիմով սնվել։ Մարդ որ ֆիզիկական ակտիվություն, ֆիզիկական ակտիվությունը պարտադիր է։ Ջուրը, ջուր մտնելուց մարդը իսկապես բեռը թողում է դրսում։ Այո, կանայք շատ հաճախ ունեն անվճար թերապիա, անվճար հակադեպրեսանտ, քույրը, մոտիկ ընկերուհին զանգահարում է, ասում է, այ սենց մի խնդիր է եղել։ Ինչ գիտեք, ինչ կասի նա։ Կոմոտնորը է եղել։ Մեկ էլ տեսար ամեն 10 տարի է։ Ասում է, ամուսնուս հետ կռվել ենք եւ այլ, ասում է, բա որ նայում էր, ասում էր, աչքերը սխալ եմ քսել։ Այդ գիտես ես քսում էի, այդ զարկում էր։ Հա։ Հերախոսը դնում մտածում է, այ այդքան է վատ չեմ, բարձման ձանից վատն էլ կա։ Հա, տենց, հա։ Մամելան։ Դա մարդը չի կարող նույնը։ Զանգ ընդունենք, լսում ենք։ Ալո։ Ալո։ Այո։ Ներեցեք, ես մի հարց ունեմ։ 4 ամիս է արդեն գնում եմ հոգեբանի մոտ։ Հոգեբանի մոտ։ Այո։ Ինչ հետաքրքրում է, պրոգրեսիվ անձնավորություն։ Հա, լսում ենք։ Արդյոք միայն հոգեբանի զրույցների օգնությամբ կարող եմ դեպրեսիան հաղթահարել։
թե հարկավոր է նաև այլ բաներ։ Իսկ ինչ է փոխվել 6 ամսվա մեջ ձեր մոտիկին։ Ինչպես։ Ինչ է փոխվել ձեր մոտ 6 ամսվա ընթացքում։ Գիտեք ինչ, քիչ դրական առաջընթաց տեսնում եմ, բայց ես ինձ լարժեք լավ չեմ կարող համարել առող։ Բարի։ Ոքե բանը լուրջ դեր կարող է խաղալ, ինչ խոսք, ես կարծում եմ։ Միանշանակ։ Նա կարող է, այ օրինակ ասենք տեսեք, մենք խոսեցինք տրամադրություն չունի, վատ է։ Հոգեբանը կարող է իմիջիալոց գտնել այն նուրբ տեղերը մարդուն ընկճող։ Հոգեբանը բուժում է խոսքով։ Իր հիմնական արվեստն ու արհեստը դա հիվանդին թույլ տա խոսել։ Մարդ շատ հաճախ, երբ որ թույլ են տալի խոսել, ինքն է գտնում իր խնդիրը։ Երկրորդը իր ասածը անալիզի ենթարկել և լուծման ինչ-որ մի առաջարկ տալ, ինչպես պետք է լուծվի։ Ինչն ասած, դուք էլ գիտեք մեր ընդհանուր ընկերներին, հոգեբաններին, բժշկական հոգեբաններին, որոնց հետ ես եմ համագործակցում, շատ-շատ գոհեմ իրանց աշխատանքի արդյունքից, շատ։ Մարդիկ, որոնք արդեն արհեստավարժ են։ Եվ ճիշտ ասած, շատ հիմա հոգեբաններ էլ ևս կիրառում են համատեղ աշխատանքը հոգեբուժի, նյարդաբանի հետ։ Եվ կողքից ավելանում է դեղորայքային բուժումը։ Այո։ Դրա համար գուցե կես տարի զրուցելով, եթե մենք չունենք արդյունք, ապա գուցե ժամանակն է սկսել դեղորայքային բուժումը։ Այս հրաշալի միջոցով, որը մենք այսօր ներկայացրեցինք սիմուլատոնով և մենք զանգուն ենք, բայց ասենք, որ պանացեա չկա, այո, չէ, դե մենք ասացինք, որ ում ապետ դիմել, լսում ենք, ալո, ալո, բարևձեզ, բարևձեզ, մի քիչ ավելի պարզ կխոսենք։ Գիշերները շատ վատ եմ խմում սթրեսից հետո։ Անընդհատ անհանգիստ եմ լինում, անձնական մտքեր, անընդհատ տանջում եմ մտքերս ու գիշերները։ Ինչ կարող եմ անել։ Դե Գյուշմ Անվելյան, իհարկե այդ գայթակղությունը, որ կարելի է զանգ տալ բժշկին, ուղիղ եթեր, և մի անգամից նա ասի, այ հենց հիմա վեր կաց մոտեցի լուսամուտին, նայի դեպի Մասի Սարը, և… Թարսիպես է լուսամուտը նայում է դեպի Արագածը։ Այդպես էլի, ամեն դեպում խորուրդ տանք, որ դիմեն բժշկի, բժշկի դիմեն, եթե նա համարում է, որ դա այդքան լուրջ է։ Հոգեբուժին դժվար են դիմում, որովհետև հոգեբուժին դիմելը ստիգմա է։ Այո։ Ասում է, ես հոգեկան հիվանդ չեմ, որ հոգեբուժին դիմեմ։ Ճիշտ։ Ինչի՞ որ մեր մոտ ընդունված է, որ հոգեբուժը միայն պետք է հոգեկան հիվանդներին բուժի։ Հոգեբուժը նա անպայման հոգեբան է, նյարդաբանը նա անպայման հոգեբան է, իսկ դու Գյուշմ Անվելյան այնպիսի հոգեբան եք, դուք ձեզ հոգեբան չեք ասում, բայց երբ որ ես ձեզ մոտ պացիենտ եմ ուղարկում, ինքը ինձ հետ է զանգում, ասում է, էդ ինչ լավ բժիշկ էր, էս ինչ հոյակապ էր, և ես հասկանում եմ, որ նա մագիայի տակ է, մեզ շատ քիչ ժամանակ է մնում, Գյուշմ Անվելյան, կանանց տոնն է, դուք կանանց գնահատող անձնավորություն եք, մի լավ բան ասեք մեր կանանց, ուժեղ սեռը կանայք են, տղամարդը կարծրատիպերից ելնելով չի կարող բողոքել իր սեփական խնդիրներից, զանգի ընկերոջը և ասի կամ աղբորը, եղբորը ասի գիտես, մի տարի ասեռական կյանք չունեմ, կամ այս է, կամ այն է, կամ այն է, կանայք կարող են բարձրաձայնել, այդ դրանով են կանայք ուժեղ սեռը։ Իհարկե, տղամարդը պատրաստ է սուտ խոսել, քան թե դիմել բժշկի։ Մեր կանանց ցանկանում են, մնան այդպիսի գեղեցկուհիներ, առողջ լինեն, հիշեն, դե խնամքը փոխվել է, անխնակ, կին հիմա պրակտիկորեն չունենք, հազվադեպ է լինում, որ… Ճիշտ խնամ են, որ իրանց երիտասարդությունը երկար տևի, գեղեցիկ լինեն, ինքնավստահ լինեն, ինքնագնահատական։ Կուլտուրան պետք է գա դրան, որ սովորեն մարդիկ նաև գեղեցիկ ծերանալ, որ ամոտ բան չի, ոչ մեկը 20 տարեկան, 30-40, աստվաստա 50-60 պետք է մեծանանք, ծերանանք, և ճիշտ առողջ ծերանալն էլ ունեն իր հմայքը։ Եվ գլխավոր երկարակյացության օրենքը նա է, որ պապիկը ապրում է երկար, եթե իր կողքը իր տատիկն է և հակառակը, նենց որ այդ հրաշքը իրար հետ ծերանալու առաջին
Հետո բարձերը շատ լինեն եւ բազմաթիվ։ Եվ առողջ ծերանալու։ Այո։ Եվ դեպրեսիան այսօր ցիվիլիզացիայի հիվանդությունն է։ Դրանից վրա չվախենան։ Լուծում կա, լուծում կա։ Եվ հողի վրա կանգնած մարդը սովորաբար դեպրեսիա չի տարապում։ Տիպիկ ֆենոտիպը դեպրեսիա ունեցողի դա սովորաբար բարձրագույն կրթություն ունեցող, զբաղված, ակտիվ մարդն է, որը մի քիչ եթե իր կյանքի ռիթմը դանդաղում է, ընկնում է ճախտի մեջ։ Սիրելի բարեկամներ, հաղորդումը պետք է ավարտենք։ Տաղավարում էր Երևանի Պետական Բժշկական Համալսարանի Նյարդաբանության ամբիոնի վարիչ բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Հովհաննես Մահմելյանը։ Սիրելի կանայք, հաշվեք, որ դա իմ կողմից նվեր էր ձեզ, որովհետև այդպիսի լավ խորհուրդներ, այդպիսի հանգստացնող ձայն, թավշյա, ինչպես բժիշկ Մահմելյանի մոտ է դժվար է գտնել, մենք ամեն ինչ արեցինք, որ ձեր տոնը ավելի լավը լինի, և դուք ուղղակի վայելեք։ Շնորհակալություն, ստեսյուն, մի հիվանդացեք։